Երևանի ժողովուրդ Արցախցի բռնատեղ ահլված հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հայրենակիցներ, Սփյուռքի հայրենակիցներ, իմ խոնարհումը ձեզ. Այն ինչ տեղի ունեցել մեր ժողովրդի հետ այս վերջին 3 տարում 20 թվականից առ այսօր և դրանից առաջել, սկսած 80-ական թվականներից, 80-ական թվականների վերջերից, 88-ից, դա պաստորեն միջազգային իրավական հիմքով ոչ այլ ինչ է, քան ցեղասպանություն. Ցեղասպանություն, որի վերաբերյալ միջազգային համայնությունը մշակել է իր դիրքորոշումը, հաստատելով ցեղասպանության հանցագործության կանխման և դրա համար պատժի մասին իր կոնվենցիան։ Եկեք մտովի մի պահ հետադարձ հայաց ձգենք անցած տարիներին, 88 թվականին Սումգայիթ փետրվարին, 90 թվականին Բաքու հունվարին, Մարաղա 92 թվականի ապրիլին, Կիրովաբադ, Շամախի, Շամխոր և Ադրբեջանի այլ տարածաշրջաններ, որտեղ փաստորեն Ադրբեջանի իշխանությունների կազմակերպմամբ ու նախաձեռնությամբ բռնատեղահանվել, խոշտանգվել, ամենատարատեսակ բռնությունների են ենթարկվել մեր հայրենակիցները, հայ բնակչությունը Ադրբեջանի, որ փաստորեն ադրբեջանական ԽՍՀ կազմավորման շրջանից ի սկզբանե կրում էր պետականակիր ազգի տիտուլս, կոնվենցիան, որը ընդունվել է, ինչպես գիտեք, 1948 թվականի դեկտեմբերի 11-ին և ուժի մեջ է մտել 1951 թվականի հունվարի 12-ից, փաստորեն առանձնապես մեր կապակցությամբ, մեր կրաստառապանքների, մեր դժբախտությունների, կոտորածների ու ջարդերի ենթարկվելու, մեր գործի հետ կապված փաստորեն լռությանը մատնել, անգործությանը մատնել, միջազգային համայնությունը փաստորեն իր շահը, պետությունների, խոշոր պետությունների շահը և իր իսկ մշակած, իր իսկ ընդունած իրավական դրույթները բաժանել է երկու մասի և դրանց հարաբերակցությունը որոշել է իր շահերով, խոշոր պետությունների շահերով, ուշադրություն երևի դարձրել է 80-ական թվականների վերջերին, երբ տեղի ունեցավ Սումգայիթը, ապա եւ 90-ին Բաքուն, միջազգային համայնությունը տարբեր երկրների սենատներ, խորհրդարաններ բողոքի ձայն էին բարձրացրել, մենք մտածում ենք, ահա միջազգային համայնությունը մեզ հետ է, բայց մենք փաստորեն թյուրիմացության մեջ ենք, այն առումով, որ նրանց ուղերձները, նրանց բողոքի ձայնը, նրանց դժգոհություն ասենք կամ պահանջները Ադրբեջանի Հանրապետությունից և Մոսկվայից առանձնապես պայմանավորված էին խորհրդային միության փլուզման խնդրով, այսինքն նրանք մեզ դիտում էին որպես միջոց, որպես գործիք, որպեսզի փլուզվի խորհրդային միությունը. Հետագա տարիներին, ինչպես Արցախյան ազատամարտի առաջին պատերազմը 91-94 թվականին, ապա եւ 16 թվականի քարորյա պատերազմը, ապա եւ 20 թվականի 44-օրյա պատերազմը եւ վերջապես 23 թվականի սեպտեմբերյան 1-օրյա պատերազմը լռության մատնեց աշխարհի կողմից եւ միջազգային կենտրոնների կողմից եւ այն բանաձևերը, որոնք խորհրդարաններ են ընդունել կամ
տարբեր երկրների քաղաքական գործիչներ են արտահայտել, դրանք բոլորը զուտ հորդորներ էին։ Ես սովորաբար այդպես եմ գնահատում դա, մի ձեռքով մատ են թափ տալիս Ադրբեջանի վրա, իսկ մյուս ձեռքով մատը բարձրացնում, բութ մատը բարձրացնում են, թե շարունակիր, ահա այսպիսին է վիճակը։ Բայց իմ կարծիքով միջազգային հանրությունը ի վերջո պետք է ուշքի գա, հասկանա, որ այն ինչ տեղի ունեցել Ադրբեջանի հայության հետ, Արցախի հայ ժողովրդի հետ, մի օր իր ուխտի պես իր դռանն է չոքելու, որովհետև հիշում եք հայ ժողովրդի ասույթը այն մասին, որ ուրիշի համար փոսփորողը ինքը կընկնի մեջը։ Ես գտնում եմ, որ այսօրվա մեր հանրահավաքը պետք է ևս մեկ պահանջ ներկայացնի միջազգային հանրությանը, անպայման Ադրբեջանի ձեռնարկած գործողությունները Ադրբեջանի հայության և Արցախի հայ ժողովրդի նկատմամբ վերակառուցել կամ որակավորել որպես ցեղասպանություն հայ ժողովրդի դեմ, որպես բանցագործություն մարդկայնության դեմ։ Ես այն կարծիքին եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պետք է անպայման բանաձև ընդունի այդ կապակցությամբ, կոնկրետ մասնավորապես սեպտեմբերյան մեկօրյա պատերազմում արցախահայության բռի տեղահանության կապակցությամբ և այն խոշտանգումների կապակցությամբ, որոնց ենթարկվել են մեր հայրենակիցները Արցախում, մանավանդ ծայրամասային բնակավայրերում, Վանք գյուղում, պաստորեն երեխա են գլխատել, բռնաբարել են կանանց, սպանել են մարդկանց, դուք պատկերացնում եք, թե դա ինչ է նշանակում մեզից յուրաքանչյուրի համար, ոչ միայն այդ մարդկանց, այդ զոհերի հարազատների համար։ Միջազգային հանրությունը քաջատեղյակ է դրան, քաջատեղյակ է անգամ Մոսկվան, որի 6 բարձրագույն սպաները զոհվել են կամ սպանվել են, ավելի ճիշտ, այն պատճառը, որտեղ նրանք ակնհայտ են եղել այդ հանցագործություններին։ Եվ արդյունքում ինչ, Բաքուն ու Մոսկվան իրար հետ դարձան լեզու գտան և կարողացան հաշտության ձեռք մեկնել իրար հետ։ Իլհամ Ալիևը գումարներ փոխանցեց այդ նահատակների, հարազատներին և հարցը վերջնականապես փակվեց։ Ես գտնում եմ, որ մենք պարտավոր ենք այդ հարցը անպայման բարձրացնել, մենք պետք է միջազգային ատյանների դռները շարունակաբար բախենք և ասենք, վերջ ցեղասպանության աշխարհում, ի վերջո լռության մատնելով հայոց ցեղասպանությունը 15-23 թվականին, լռության մատնելով 88-ից և միջև վերջերս իրականացված ցեղասպանությունը Ադրբեջանի և ապա Արցախի ժողովրդի հանդեպ, ի վերջո հանգեցրել է աշխարհի այլ բարերում ցեղասպան գործողությունների, ինչպես օրինակ ասենք, թե Գազայի հատվածում պաղեստինյան բնակչության հանդեպ վերջերս է իրագործել Իսրայելը։ Մենք բոլորս էլ ապրում ենք մեկ զգացումով, մեկ ցանկությամբ ու մեկ վճռականությամբ, մենք պետք է վերադառնանք Արցախ։ Այդպես է, շնորհակալություն։ Անձամբ ես այնքան չեմ մտածում իմ գույքի մասին, որ թողել եմ այնտեղ, մտածում եմ իմ հայրենական հողի մասին և այդ հողում ամփոփված իմ զավակների, շիրիմների մասին։ Այդպես է, շատ-շատերը մտնեք ցանկացած արցախցուտում, պատից անպայման զոհված հարազատների նկարներ ներկախված։ Երբեմն հնչում են, թե արցախցիները քիչ զոհեր են տվել, ոչ, կրկնում եմ, մտեք ցանկացած տուն և այնտեղ իրենց հերոս նահատակների նկարներն են փակցված, և հիմա նրանց գերեզմանները անտերության մեջ են, և մենք պարտավոր ենք հարգելով մեր զոհված, մեր նահատակված զավակների հիշատակը անպայման պահանջենք մեր վերադարձը, Արցախ, միայն Արցախ, այն պարագայում, որ
պետք է մենք ինքնորոշման իրավունք մեր վերականգնենք այն պարագայում, որ Արցախում չպետք է Ադրբեջան լինի։ Արցախ առանց Ադրբեջանի ինքնորոշված Արցախ, սա է մեր նպատակը։ Այդ զգացումով, այդ ցանկությամբ ենք ապրում մեզ, անկախ նրանից ինչպիսի դժվարություններ ենք կրում մեր առօրյա կյանքում, ինչպիսի խոչընդոտների ենք հանդիպում, ինչ դժվարին թղթաբանության միջով ենք անցնում, որպես քավարան ասեմ, թե դժող ասեմ, բայց մեր հիմնական միտքը, մեր հիմնական ցանկությունը, կամքը, վշրականությունը, դա վերադարձ է հայրենի Արցախ, և մեզ պետք է հայ ժողովուրդը լինի այստեղ Հայաստանի Հանրապետությունում, լինի Սփյուռքում անպայման աշակից լինի։ Մենք արքայական պայմանների չենք ձգտում այստեղ, հավատացեք, ինչ էլ ստեղծենք, ինչ էլ մեզ տրվի, այդ բոլորը մեզ համար ժամանակավոր բնույթ է կրում, որտեղ մենք մեր լավագույնը թողել ենք Արցախում։ Շնորհակալություն ձեզ։